Տեսեք, մենք բոլոր նամակների օրինակները հանձնում ենք նաև մեր մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ եւ հանձնում ենք Միեդում մեր ներկայացուցիչի գրասենյակ։ Արդեն մեր հետագա անելիքները կհամապատասխանեցնենք իրենց հետ, որովհետև առանձին առանց իրենց խորհրդի որևէ բան անելը կարող է վնասի գործընթացին։ Դրա համար այս գործընթացը ավարտելուց հետո արդեն իրենք ասեն ինչ էլի կարող ենք անել, որպեսզի օգտակար լինի։ Ընդ որում հիմա ես ասում եմ ամեն երեկո լինում ակապ մեր գործընկերների հետ, որոնք որ տարբեր երկրներում են, նմանատիպ նամակներ արդեն հանձնված են Իսպանիայում, մեր համայնքի կողմից Իսպանիայի կառավարությանը եւ մնացած բոլոր դեսպանատներին, որոնք այնտեղ կան, եւ կազմակերպություններին Կարմիր խաչ եւ Մարտու իրավունքների գրասենյակ։ Ֆրանսիայում անունը արված, Միացյալ Նահանգներում արդեն արված, Իտալիայում արդեն արված, Լեհաստանն արդեն արել, Լիտվան եւ այդպես շարունակ պատասխանները գալիս են։ Հա, մեկ էլ չմոռանամ ասեմ, որ նաև կարող խնդրում եմ բոլորին ինդիվիդուալ նույնպես նամակներ, նամակի օրինակները մեր Facebook-յան էջերում կան, մեր ասելով image-ում կա, Գրիգորյան Արմենի էջում կա, Արամի Թոխածյան էջում կա, այսօր խնդրեմ, որպես երի մարդիկ իրենք էջ գցեն, էլի նույն ձևի նամակներ գնան տարբեր միջազգային կազմակերպություններ, որոնք որևէ առնչություն ունեն այս հարցի հետ։ Մեծ աղմուկը ես կարծում եմ իր դրական քայլը կբերի։ Որևէ արձագանք արդեն թե կուզ դրսում մեր հայրենակիցների առած աշխատանքներից, այսինքն եթե դիմել են իրենց կառավարություններին կամ միջազգային կառույցներին, արդեն կա՞ պահանջական արդյունք։ Ես գիտեմ, որ երկու օր արդեն բոլորը դիմում են, մեզ հետ միասին սկսել են, դեռ իրենք ստացած պատասխանից ես ինֆորմացիա չունեմ, կարծում եմ, որ վաղը ինչ որ բան կիմանամ, անպայման կասեմ։ Պարոն Թոխածյան, մեր ղեկավարությունից ձեր նախաձեռնությանը որևէ արձագանք կա, ինչպես են իրենք վերաբերվում։ Դեռ ոչ, դրա համար ես կարծում եմ, որ հանձնելով արդեն Միացյալ Նահանգների նամակը, նույնպես նմանատիպ նամակ մենք հանձնենք նաև մեր կառավարությանը։ Պարոն Թոխածյան, իսկ ընդհանուր առմամբ վերջին օրերին վարչապետը հանդիպումներ է ունենում ծնողների հետ, իսկ կարծեմ առաջին օրը, երբ անցկացրեցի քանդակ, դուք ասացիք, որ կարող են օրինակ հրաժարվել հանձնել ինչ-որ տարածքներ գերիների վերադարձ։ Ինչ-որ առաջարկներ, նոր գաղափարներ ունեք այժմ, որ կարող եք փոխանցել կառավարությանը, կամ իրենց հետ քննարկում, հավես կա թե չկա, իրենց գործողությունների հետ կապված մի բան ասեք։ Գիտեք, ես չեմ կարող գնահատական տալ կառավարության գործողություններին, որովհետև իրենք դեռ չեն երևում, այսինքն որևէ գործողություն գոնե մեզ հայտնի չի, շփում չկա։ Դրա համար էլ մենք որոշեցինք, որ մի նամակ էլ տանենք մեր կառավարությանը, որցենք հասկանալ ինչ արվում, ինչով կարող ենք օգնել, եթե մեր օգնության կարիքը կա, իսկ եթե ինչ-որ բան չի արվում, ինչի չի արվում։ Հանձնել եք նամակ, թե նախ այ վաղը կհանձնենք Միացյալ Նահանգների դեսպանատուն ու կգնանք մեր կառավարություն։ Պարոն Թոխածյան, դուք օրերս այսպես ուսադրող հայտարարություն արեցիք, ասացիք, որ ոչ մի թիս հող, քանի դեռ Ադրբեջանը մեր ռազմագերիներին չի վերադարձրել։ Այս հայտարարությունը որքանով է իրատեսական, այսինքն չկատարել պայմանագրի այդ կետը, չվերադարձնել տարածքները, քանի դեռ 8-րդ կետը Ադրբեջանը չի իրականացրել, այսինքն մեր ռազմագերիներին չի վերադարձրել, դուք նման հայտարարություն արեցիք, դա որքանով է իրատեսական։ Ասեմ ձեզ, դա հայտարարություն չի, դա առաջարկ է։ Այո, որ նաև կարելի է գնալ նման քայլի, եթե Ադրբեջանը չի գնում որևէ կոնտակտի, չի կատարում իր պարտավորությունը 8-րդ կետին համապատասխան, ապա կարելի է չէ նաև նման պայման դնել, ու նույնպես կարողան դրան մասնակից լինել Միսկի խմբի համանախագաները, որպեսի Ադրբեջանը մի քիչ սթափվի, կատարի իր պարտականությունները։ Այս առաջարկը ներկայացնելու եք մեր կառավարությանը։ Այո, իհարկե։ Ասում եմ, վաղը հենց ամսի 1-ն է, այդ վերջնաժամկետն է, այդ առաջարկների հանձնումը, եթե առաջարկեք ներկայացնելու ժամկետների խնդիր եւ այլն։ Գիտեք, նկատում եմ, եթե այդ առաջարկը իսկապես գրավոր ձևակերպելու է, իսկ այդ փոքր չշանա։ Ախր, մինչև հիմա
մեզ թվում էր, որ երրորդ օրն է, գոնե ինչ-որ մի կերպ պես է գնան կոնտակտի։ Ասենք մեկը կասեր, գիտեք, մի արեք սա կվնասի գործընթացին, բայց ինչ լավ է կանում, սա ավելի օգնում է, որևէ կոնտակտ չկա։ Պարոն Թոխացյան, այսինքն կառավարությունը այնքան անզոր է, որ մտավորականություն է զբաղվում այս հարցով կառավարությունը։ Գիտեք ինչ, ես հիմա տեսեք, հիմա որ ես ասեմ, մեր կառավարությունը չի զբաղվում այս հարցով, ես սուտ կլինեմ, որտեղ ես չգիտեմ։ Ես կարող եմ ենթադրություն անել, որ գիտեք, չի զբաղվում, դա մարի որևէ մեկը դեռ չի վերադարձել։ Բայց նույնը կարող է պատասխանը լինի, որ սխալ տեղեկություն եք տարածում, մենք ինտենսիվ զբաղվում ենք։ Եթե զբաղվում լիներ այս օրերին գլիներ, չէ՞ պատասխան։ Ձեզ կհայտարարեին, որ մենք էլ ենք զբաղվում, մենք էլ կարող ենք ձեզ դատարել։ Այդ դրա մասին է ասում, որ գոնե ինչ-որ մի կերպ ասեին, բայց ինչ լավ է շարունակեք կամ դադարեցեք, գործընթացը սկսվել է, ասենք Աստված առաջ առաջի խումբը վաղը կամ վաղը չէ, մի օրը կլինեն տներում։ Չկա որևիցե ինֆորմացիա։ Գնացել են կարմիր խաչ, ասում են գնա ընդը, գնացել են են պաշտպանության նախարար, ասում են գնացել են մի կոմը, գնում են ունեցի նորից ուղարկում են նույն տեղը, իմ հարցը ոնց է ունենում։ Այս դրա համար էլ մենք փորձում ենք հիմա ինչ որ մի տեղից, ինչ որ կառավարությունը ոչ մի բան չի անում, ինքը արդեն ջաբայելով Աստված գիտի, հիմա չգիտեմ, կա չկա տեղեկություն չեն տալու։ Այն ձեր ցավն է, որը բոլորիս ցավն է, բոլորիս, դա համար էլ ուզում ենք օր առաջ օգնած ենք տղաներին։ Մենք ընտրել ենք ես, որտեղ ես չեմ տեսնում հլը դեր, այսօրվարով մեր անելիք ուրիշ ճանապարհ չեն տեսնում, բացի պահանջելուց կամ խնդրելուց օտար երկրները, պետք է խնդրենք մեր կառավարությունից։ Վաղը չէ մի օր եկեք, գնալու ենք մեր կառավարություն։ Դրա համար պետք է ազգային օրինագիծ ունենանք, որ կարմիր խաչը իրավունք չունենա զղտելու, նրա աշխատանքը ես դա է։ Ես գնամ, որը պետք է գնա քտնի, տանեն կարմիր խաչը, անում է դրանում։ Մենք եղել ենք կարմիր խաչում, կարմիր խաչը բացատրեց, որ իրենք ընդամենը միջնորդ կազմակերպությունը, այսինքն իրենք չեն խառնվում վերադարձի հարցերում։